Շնորհալի դերասանուհի Վերները կհիշեն հեռուստասերիալում շողերի կերպարը մարմնավորող Մարիամ Դավթյանը լրագրող Ամալիա Հովանեսյանի հյուրն էր, որի ընթացքում դերասանուհին խոսել է իր կյանքի կարևոր և բարդ փուլերի ու դժվարությունները հաղթահարելու մասին։ Շատերի համար նորություն կլինի, եթե ասենք, որ դերասանուհին 16 տարեկանում մայրացել է և որոշ ժամանակ անց բաժանվել։ Ես երկու տատիկ-պապիկներիս կողմից էլ միակ երեխան էի ու ուշադրությունը շատ էր, և միգուցե ժամանակին ես փոխել եմ հենց այդ ուշադրությունից։ Մի բան կարող եմ ասել, որ իմ աղջիկը իմ կյանքն է ու որքան մեծանում է, ավելի շատ եմ դա հասկանում, և երբեք չի եղել մի պահ, որ կասկածեմ ու մտածեմ, թե չեմ կարող գլուխ հանել, 15 տարեկանում ես փախել եմ, ավելի ճիշտ ինձ փախցրել են, ես էլ համաձայնել եմ։ Իմ ծնողները դեմ էին, որ ես և նա հանդիպեինք, բայց ես ամեն ինչին դեմ էի գնում և ասում, որ սիրում եմ նրան, նույնն էլ նա էր անում։ Ամալիայի հարցին արդյոք մտավախություն չի ունեցել, որ դեռ վաղ է ամուսնանալը, դերասանուհին պատասխանել է. Սիրահարված էի, առաջին սերն էր, և ոչ մի վարկյան չեմ մտածել, որ ինչ-որ սխալ բան եմ անում։ Չեմ զղջում, որ 15 տարեկանում նման քայլի եմ գնացել։ Մի անգամ դուստրս նույնիսկ ասաց, որ եթե դու այդ ժամանակ չամուսնանայիր, երևի երբեք էլ չէիր ամուսնանա։ Մարիամը խոսել է նաև ամուսնալուծությունից հետո առաջացած խնդիրների մասին։ Դերասանուհին նշել է, որ 15 տարեկանում ամուսնացել է, 18 տարեկանում ամուսնալուծվել և 2 տարեկան երեխայի խնամքը մնացել է նրա ուսերին։ Մինչև հիմա էլ հիշելով անցյալը, ասում է, որ որոշակի հիասթափություններ են եղել, ինչից հետո շատ ծանր բաժանվել են։ 8-ից 10 տարիներին մայրն ու տատիկը մեկնել են արտերկիր, իսկ հետո ինքը Մարիամը ևս դստեր հետ ստիպված է եղել հեռանալ ու մշտական բնակություն հաստատել նրանց մոտ, Իսրայելում։ Իսկ նախքան մեկնելը, ինչպես անկեղծանում է դերասանուհին, սիրել է մի տղայի, որի ծնողները դեմ են եղել, որ նա ամուսնանա ամուսնացած բաժանված և երեխա ունեցող կնոջ հետ, և այդ տղան համակերպվել է այդ ամենին ու հրաժարվել Մարիամի հետ լինելու մտքից։ Դերասանուհին ասում է, որ շատ ծանր է տարել այդ ամենը, բայց ունենք այն, ինչ ունենք։ Իսկ հիմա անդրադառնանք դերասանուհու արտերկիր մեկնելուն։ Այդ մասին նա ասել է. «Երբ ես տեղափոխվեցի Իսրայել, նպատակ էի դրել, որ այնտեղ պետք է աշխատեմ որպես դերասանուհի։ Ժամերով եբրայերեն էի սովորում, պարապում. Բացի այդ, նաև տարբեր աշխատանքներ եմ կատարել. Աշխատել եմ որպես մատուցողուհի, տներ եմ մաքրել, խանութում եմ աշխատել, ծաղկավաճառ եմ եղել, և 1 տարի անց ես արդեն խոսում էի եբրայերեն և խաղում թատրոնում. Բոլորը ապշած էին, որ ես հասցրեցի։ Այդ ընթացքում ես նաև սովորեցի գրաֆիկ դիզայն, որը համակարգչային ծրագիր է, և երկար տարիներ ես աշխատել եմ այդ մասնագիտությամբ։ Մարիամը Իսրայելում ապրել է 8 տարի, որից հետո վերադառնալու որոշում է կայացրել։ Ամեն օր ես մտածում էի, որ պետք է վերադառնամ Հայաստան, և միշտ մտածել եմ վերադառնալու մասին։ Հեկումնային եղավ, երբ 2006 թվականին եկա Հայաստան և Իսրայելում տատիկս մահացավ։ Դրանից հետո 1 տարի անց ես վերադարձա, որովհետև շատ էի կարոտում հայրենիքս։ Հիմա դերասանուհու դուստրն ու թոռնիկները ապրում են Իսրայելում, իսկ Մարիամը իր հայրենադարձության մասին խոսում է հետևյալը. «Սկզբում ես Հայաստան վերադարձա դստերս հետ, նա 16 տարեկան էր, ես պլանավորել էի, որ մայրս էլ կգա, և 1 տարի անց, չնայած որ աղջիկս արդեն ընդունվել էր համալսարան 0 կուրս, բայց նա ինձ ասաց, որ «Մամ, ես չեմ համակերպվում այստեղի կյանքին և ցանկանում եմ հետ վերադառնալ»։ Ինձ համար դա շատ ցավոտ էր, բայց աղջիկս ինձ ասաց, որ «Մամ, չեմ ուզում դու էլ ինձ հետ գաս, որովհետև ընկերներդ, թատրոնդ, բոլորն այստեղ են»։ Նա գնաց, և ես շատ ծանր տարա, բայց նրան երբեք չեմ ասել, որ պետք է մնաս։ Դերասանուհու դուստրն այժմ ամուսնացած է Հրեայի հետ, և Մարիամն ասում է, որ իր համար բացարձակ տարբերություն չկար, թե ինչ ազգության կլիներ իր ապագա փեսան։ Մարիամի մեծ թոռնիկը 11 տարեկան է, իսկ փոքրիկը 1.5։ «Ես համակերպվել եմ աղջկաս ու թոռնիկներիս կարոտին. հիմա դուստրս շատ է ցանկանում վերադառնալ, բայց դեռևս դրա պայմանները չկան»։ Դերասանուհին պատասխանել է նաև լրագրողի հարցին, թե ինչ եկամուտ ունի նա այն շրջանում, երբ առաջարկներ և դերեր չունի, քանի որ բոլորս էլ գիտեն, որ միայն թատրոնի աշխատավարձով անհնար է գոյատևել։ «Այն ընթացքում, երբ ես չունեմ առաջարկներ, ինձ օգնում է դուստրս»,» պատասխանել է դերասանուհին Մարիամ Դավթյանը։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք արդյոք դիտում եք «Լեռները կհիշեն» սերիալը և ձեզ արդյոք դուր է գալիս «Շողերի կերպարը»? Գրեք մեկնաբանություն։